Քույրաշքն ամենօր ուղերձների շարք։ Այսօր մի պահ դադար վերցրու։ Սիրելի բਾਰੇkam, մեր մանկության տարիներին մի հայտնի խաղ էինք, խաղում մեր բակում, որը կոչվում էր վազոցի բռնոցի։ Խաղացողներից մեկը պետք է վազեր ու բռներ որևէ մեկին, ով իր հերթին դառնում էր վազող բռնող։ Մյուսների համար նրանից բացջելու միայն մեկ ուղիկ էր՝ վազելը։ Խաղի կանոնների մեջ մի շատ օգտակար պայման կա։ Փախչողները կարող է են գոչել ստոպ, ինչը նշանակում է դադար, եւ խաղը կանգնում է, որը քիքը կարողանային հաղթանալ եւ շունչ առնել։ Իսկ դու երբեւեwn ունեցել ես այնպիսի զգացում, ասես ինչ-որ մեկը ընկել է քո հետևից։ Զգացել ես թե ինչպես են գրուշ իրավիճակներ ճնշում քեզ։ Ունեցել ես այնպիսի զգացողություններ, ինչպիսիք են գործերը ժամանակին չհասցնելու վախը, ամուսնալուծվելու վտանգը, ֆինանսական խնդիրները կամ առողջության հետ կապված հարցերը։ Юրական ճուրիսկի անկումը կան մեր հետևից բազող որոշ իրավիճակներ կամ մեծ ճնշող տհաճ երևույթներ։ Սակայն այսօր ուզում եմ հորդորել քեզ որ երբեք չմոռանաս, որ Տեր Աստուան պատմելի շնորհի արդյունքում դու կարողություն ունես շրջանցելու կոյանքում առաջացած բոլոր ճնշումները։ Ինչպես մեր մանկության տարիների այդ խաղի նմանությամբ դու ունես իրավունք որ գոչես ստոպ կամ դադար անկի ճնշումներից փախչելուց ընդմիջում վերցնելը մեզ ժամանակ է տալիս, որpիսի օգնության կանչենք այն մեկին, ով օգնում է մեզ շունչ առնելու եւ ուժ հավաքելու համար եւ մեզ օգնողը մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսն է գիտես արդյոք որ Աստվածաշնչյան Սելաբարը հաճախ թարգմանվում է որպես դաթար մենք հաճախ ենք հանդիպում այդ բառին Աստվածաշնչի սաղմոթներ գրքում ավելի քան 70 անգամ իսկ ինչպեսին կլիներ մեր կյանքը եթե մենք օրվա մեջ գոնե երկու անգամ կարողանայինք իրական դաթար առնել աստվածաշունչն ասում է որ Տեր Հիսուսն է խաղաղության իշխանը դես եսայա մարգարեության 9-րդ գլխի 6-րդ խոսքը նա այն մեկն է ով ունակ է աստելու քամիները եւ խաղաղեցնելու փողորիկները դես մատթեոսի ավետարան 14-րդ գլուխ 22-ից 32 -22 հատված -22, 22 -22. Ցանկացած ժամանակ դու կարող ես խոսել նրա հետ եւ բացել սիրտդ նրա առջեւ։ Բեր քնդիրներդ նրա առաջ եւ ընդունիր նրա խաղաղությունը։ Խաղաղություն, որն անհնար է մբռնել մարդկային մտքի ու երևակայության միջոցով։ Ես աղոթում եմ, որ Որբիսի Աստծո խաղաղությունը, որը վեր է ամեն մտքից բապանի քո սիրտն ու մտքերը, Հիսուս Քրիստոսով։ Տես Ֆիլիպեցիներ 4-ի 7-րդ խոսքը նրա խաղաղությունը հասանելի է քեզ դու ցանկացած իրավիճակի միջով ապահով կանցնես որովհետև հանդարտությամբ ու վստահելով գլինիկո զորությունը դես եսայա 30-րդ գլխի -30 15-րդ -30 խոսքը աստծո համար թանկ ու սիրելի զավակ դադարտուր կանգար եւ զորացիր աստծո ներկայության մեջ փոխագերբ իր կյանքդ եւ ապրիր ծիրոջ կամքի համեմատ վայելիր աստծո բարեհաճությունը Ընդունիր նրա խաղաղությունը եւ շարունակի ինքնաձգքդ ազատված կոկյանքի ողջ լարվածությունից, ճնշումներից ու ստրեսներից։ Հիշիր, որ դու աստծու հաճնես եւ աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու ես սիրով եւ աղոտկով Արման Մանուկյան։